ըստ կարգի պիտի Էդմոն Մարությանը բերի։ Մեկը պետք է ամենանեն, ինչ պետք է ամենան Հովանես Մարկարյանը։ Սահակյանը։ Չէ, Մարկարյանը, օյեկի։ Ես ապրեն ստորադրում եմ, ես ապրեն ստորադրում եմ, համարձայնություն եմ ստորադրես, այս ներսին, այս տեղ ստորադրում եմ, եմ որ համարձայնություն եմ, մեկը ծառա ստորագրելու բան չունի, չէ՞ ռուս։ Առաջադրությունը ստորագրված է, ես պաշտոնապես ներկայացնելու ուղղություն կա, ես տեղեկանքնա։ Մի րոպե, տեղեկանք հոմայի, ես էլ օրիգինալ բան կսերքս։ Չէ, օրիգինալ բան կսերքս։ Էսի բան մոտ, տեղեկանք սիրի, զիկրոն, մեկե, ակնապի պատճեքսը։ Շատ բամանալ, նա, բարսար ունեք, ես ավորվանը տեղքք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 
Դես տասը կա ինձ չի կարա կմնա։ Կարա, բայց եվ իրան սկսակսական դանք իրան։ Եթ հարազում իրան չկարվում։ Ավելի։ Իսկ կարտեղ ուղոտ։ Ուտեղ։ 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 Ուտեղ։